Շնորհակալություն։ Պարոն Վարչապետ, պատերազմը ցույց տվեց, որ հայ ժողովրդի միակ բարեկամը Ռուսաստանի Դաշնությունը դուրս եկավ, որը գործուն միջամտություն ցույց տվեց այդտեղ։ Կուզենամ ձեր դիրքորոշումը լսել հետևյալի մասին. Արդյոք Ալիև Էրդողան այդ թուրք-ադրբեջանական բարեկամությունը տեսավ, որ միգուցե հայ-ռուսական բարեկամության մեջ ճակ կա եւ ինքը հնարավորություն ունի նման տեսակի պատերազմ սկսել, եւ արդյոք մենք ավելի լավ ենք զարգացնելու հայ-ռուսական բարեկամության վեկտորը, թե ոչ, եւ նաեւ դուք տեսնում եք դիվանագիտական հարթակում կադրային փոփոխություններ բանակցողների հարցում, այսքանը։ Ես շնորհակալ եմ ձեզ հարցի համար, որտեղ շատ հիմա ինձ հնարավորություն եք տալու իմ կարծիքով կարևոր բան ասելու։ Միֆ համար մեկ, կապված նրա հետ, որ հայ-ռուսական հարաբերություններում ինչ-որ բան այն չէ, դրա համար այսպես ստացվեց։ Ես ձեզ պաշտոնապես ասում եմ, որ վերջին 4 տարվա ընթացքում Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումը Ղարաբաղի հարցում փոփոխություն, ոչ մի փոփոխություն 5 տարվա ընթացքում, նույնիսկ 5 տարվա ընթացքում ոչ մի փոփոխություն չի կրել։ Ես գիտեք, էլի ես հայտարարությունը արելցի հարցազրույցներից մեկում, բայց չգիտեմ ինչ է հայտարարությունը ոչ մի վերլուծության եւ ուշադրության չարժանացավ։ Ես կրկին ձեր ուշադրությունը հրավիրում եմ ես փաստի վրա։ Երկրորդը, որ այ հնարավորությունը աղել, որ ես հրաժարական տամ եւ պատերազմի ընթացքը փոխվի, բայց ես փոքրոքի կերպով այդ հնարավորությունից չեմ օգտվի իշխանությունը նախընտրելով բանից, ռազմական գործողությունների բարենպաստ ընթացքից։ Գիտեք, այդ մեսիջները բնականաբար ինձ էլ են հասել ժամանակին։ Եվ շատ ուղիղ խոսակցություն եմ ունեցել, շատ ուղիղ խոսակցություն եմ ունեցել այն մարդկանց հետ, ում հետ այդ խոսակցությունը կարող էր տեղի ունենալ։ Թե արդյոք դա կարող է իրավիճակի մեջ, իրադրության մեջ որևէ բան փոխել, եւ արդյոք կա այսպիսի կոմպոնենտ այդ պատմության մեջ։ Ես այդ հարցը շատ բաց եմ քննարկել։ Եվ ես դահլիճում մարդիկ կան, ովքեր տեղեկ են դրա մասին։ Տեղեկ են բոլոր մանրամասնություններով։ Հիմա ես մենք այսքան թափանցիկ ասում ենք, արդեն ես խայտառակ վիճակա, հիմա այնպես բաներ պետք է արդեն ասենք, հիմա արդեն ասում են բաներ, որոնք սկզբունքորեն պետքա չասեի։ Որտեւ այդքան էլ ճիշտ չի, որ սենց բաների մասին սենց խոսում ենք։ Ինչ վերաբերվում է հայ-ռուսական հարաբերություններին, դրանք եղել են, կան եւ կմնան ռազմավարական դասնակցային։ Եվ կարծում եմ, որ սրանում որևէ մեկը որևէ կասկած չունի։ Նիկոլայ Բաղդասարյան։ Իսկ մյուս բոլոր հարցերը, այո, կքննարկվեն անպայման։ Արդեն